Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 21 TV եթերում աշխատանքը սկսում է Ձինայետ նախագիծը։ Եվ Ակոպովնան ինչպես միշտ ձեզ համար նախապատրաստել է բացառիկ թողարկում եւ ունեմ շատ սպասված հյուր։ Բայց միջև նրան անդրադարձանել ես ֆորմատի շնորհավորում օրվա բոլոր հոբելյարների լավագույն բարեմաղթանքներով, առողջ լավ մարդկանց շրջապատում Աստծո օրհնությամբ եւ բացառապես 21 TV-ի հետ։ Հատուկ ձեզ համար տեսահոլովակ, որից հետո վերադառնում ենք տաղավար եւ անցնում ենք բուն թեմային։ Հարգենես 21 TV եթերում սկսել է եւ ընթացքի մեջ պահպանում է Ձինայետ նախագիծը եւ այս պահին տեսանյութ ասեմ, որ լի է հաղթանակներով, էմոցիաներով եւ վստահ եմ շատերը հենց այս տեսանյութից կհասկանան, որ գլխավոր հերոսը ինձ մոտ տաղավարում է։ Ում մասն է խոսքը կիմանաք հենց հիմա։
Ես վստահ եմ, որ հենց հիմա շատ հեռուստադիտողներ ավելի մոտ են նստել, ձայնը բարձրացրել են, շատերն էլ որ ինձ ուղակի խեղտամահ էին անում նրա նկարը եւ վիդեոները ուղարկելով, հասկացա, որ Ակոպովնան ի վերջո նրան կարողացավ մոտակա 30 րոպեները գողանալ եւ իհարկե ներկայացնել հանրությանը մեծագույն սիրով։ Եվ ես հյուրընկալել եմ այս պայն Եվրոպայի քառակի չեմպիոն, աշխարհի առաջնության միջև 23 տարեկաների կրկնակի չեմպիոն, աշխարհի քառակի բրոնզե մեդալակիր եւ Հայաստանի Հանրապետության 10 լավագույններ մարզիկների շարքերը գրաված առաջատար ըմբիշ Արսեն Հարությունյանին։ Արս ջան, ողջունում եմ։ Ոնց ես։ Լավ, դուք ինչպես եք։ Շատ լավ։ Մի հարց տամ, հետո անցնենք բուն թեմային։ Ես մի քանի օր առաջ Արսեն քո Instagram-յան էջում տեսա մի վիդեո եւ երևի թե մի 100 անգամ նայել եմ, որտեղ դու գժական տարբերակով սառույցի վրա սաղում ես ու վերջում ջուրը։ Արսեն ջան, այդ մի դուբլից է նկարվել։ Ես ադրենալինի սիրահար եմ, ինչ մտքովս անցնում է, այդ ամեն ինչը պետքա կարողանամ իրականացնեմ, արդեն նենց եմ անում, որ ինձի վնաս չտամ, նորմալը պահելով կատարում եմ։ Հուսամ կողքեդ մարդ կար, չէ՞, ընթացքում։ Ես որտեվ վախում եմ, ու դու սևանում էիր փաստորեն։ Այո։ Հետևելով նաև ասեմ, որ Արսենի ես follower-ն եմ, հետևում գրեթե բոլոր յուրաքանչյուր քայլը։ Ես հասկացա, որ դու հավաքների էր Ծաղկաձորում։ Բավականին երկար ժամանակ էր։ 14 օր հավաք անցկացրեցինք Ծաղկաձորում, առաջի հավաքն էր, պատրաստում ենք Եվրոպայի առաջնությանը, շատ դժվար հավաք էր, տարին նոր սկսում էինք Ծաղկաձորի հավաքներով, օրը 3 մարզում էինք կատարում։ Աստված առաջ պետք է լավ մասնակցենք այս տարի Եվրոպայի աշխարհի առաջնություններում։ Արս փաստով դուրս ա գալի, որ նաև Ծաղկաձոր այնքան վեր ձեր կողմից ձյուն էլ ունեցաք տեղը տեղին, վայելում եք ինչ-որ չափով նաև, որտեվ դու օգտագործում ես ձյունը փաստով։ Ես պահապանքների ժամանակ իմ յուրաքանչյուր պահապանքը վայելելով եմ անում, իմ րոպեն էլ սաղ ես պետք է լիարժեք անեմ, ես ոչ մի վարքյան պետքա բաց չթողեմ, ես համ ձյունն էի օգտագործում, ամեն ինչ կար տարածքում, ես այդ ամեն ինչից օգտվում էի ու վայելում էի։ Շատ լավ, վերադարձել ենք Երևան եւ ես ասեմ, որ մեզ մոտ նկարահանումները դա նշանակում է ցերեկով նկարում ենք, ես հույսով եմ քեզ չեմ կտրել տենց պարապունքից, թե պարապունքից հետո ես եկել։ Մարզումից հետո։ Մարզումից հետո ես եկել։ Շատ լավ, եւ օրվա մեջ քանի անգամ ես լինում դահլիճում, Արս։ Եթե հավաքների ընթացքում չի լինում, տանն ամարզումները լինում 2 անգամ, եթե հավաքների եմ լինում 3 անգամ, առավոտը 8-ին, 11:30 եւ 5:30, 3 անգամ դահլիճում եմ լինում։ Շատ լավ, իսկ քաշի պահպանման հետ տենց խնդիր ունենք, ես գիտեմ, որ իմ ընկերներից շատերը ներվային են լինում այդ հավաքների ժամանակ, մանավանդ որ ասում են ձին ավելի շատ չխոսաս, ես քաշ եմ գցում, ներվային եմ, այդ թեման կա քեզ մոտ։ Ես երևի ամենաշատ քաշ գցող ըմբիշներից մեկն եմ։ Հա։ Բայց այդ ներվային համակարգի մոտ շատ լավ է, որովհետև իմ հետ աշխատում են շատ ճիշտ մարդիկ են կողքս, ես կարողանում եմ ուտել խմելով քաշս իջացնեմ։ Ինձ թվում է դու մի քիչ էլ կարող ես, որ ասում ձենը տակ-տաղից է գալիս, էլի։ Տուն էլ մտնելով արդեն ներվերդ հանգստացնես, քեզ տունը կան սպասողներ։ Դե հա։ Այդ թեման կա, էլի։ Իհարկե, որ աղջիկած տղուս տենում եմ, լրիվ ներվերս հանգստանում է։ Շատ լավ, քանի որ սպորտից անցում արինք ընտանիք, այստեղ ասեմ, որ ես մի քանի հարց եմ, այսպես ասած, գողացել, որ շատ հարցազրույցների տակ այնքան լուրջ տենց հարցեր են տալիս Արշյան, չգիտեմ դու ինչքան ես նայում մեկնաբանությունները թե չէ, բայց մեկ-մեկ ուշադիր եղի, որովհետև լուրջ հարցադրումներ կան ու այդ հարցադրումներից մեկը ես հենց հիմա խտացրել եմ, ուզում եմ քեզ հարցնել։ Ասում են, որ երբ որ մարզիկը լինում է դեռ բավականին երիտասարդ ու այն պիկն է լինում արդեն, միշտ ասում են լսին ենց արա, որ տենց հələ չամուսնանաս, էլի, դե կարող ես սիրել ես, պեսենվես, որ ամուսնանում ես, մի տեսակ ուժերը թուլանում է կամ ուղեղդ արդեն ընտանիքի կողմն է։ Արսենի մոտ ոնց որ թե հակառակն է։
Հա ինձ այդ ամուսնանալուց առաջ շատ էին ասում էին եթե ամուսնանաս կխանգարի ամուսնությունը քեզ ու էլ չես կարող լավ պարապել, ուշք ու միտքդ կլինի տունը, աշխատանք, տուն պահել։ Հա ես այդ ամեն ինչը հասկանում եմ, բայց ես փոքրից աշխատող եմ ել, բացի ես մենակ սպորտով չեմ ապրում, ես ունեմ գործեր, որ այդ գործերը պետք է անեմ, որ ես ավելի լավ ապրեմ, որովհետև ես կյանքը ուրիշ ձև եմ պատկերացնում, իմ իսկ իմ պատկերացրածով ես չեմ կարող սպորտ կպնեմ ու իմ պատկերացրած կյանքը ապրեմ։ Քանի որ ես փոքրից այդ ամեն ինչին սովոր էի ու իմ համար առաջնային է իմ նպատակն է, ինձ չի կարող ոչինչ շեղել իմ նպատակից ու բախտս այնքանով բերեց, որ կինս շատ խելացի է, հասկանում է, որ ես պետք է իմ նպատակներին հասնեմ ու ինքը ավելի շատ է ուզում ինձանից, որ ես իմ նպատակներին հասնեմ, դա շատ կարևոր է։ Ու ամեն պահին ինձ օգնում է, իմ կողքն է լինում, այնպիսի բաներ չի ասում, որ սպորտի մեջ ինձի խանգարի, գիտի որ պահին ինչ խոսա, ինչ ասի, երբ ինչ պատրաստի, ու այդ շատ կարևոր է, բախտս բերել է, դրա համար սպորտի մեջ ամուսնանալուց հետո ավելի շատ հաջողություններ ունեցա։ Ապրես, հարգանքներս կնոջդ։ Հիմա այսքանի հետ մեկտեղ ես գիտեմ, որ երբ որ դուք հավաքների ընթացքում եք լինում, ին որ ասում է արգելված պտուղը շատ տենց պահին ցանկալի է լինում։ Ինձ միշտ հետաքրքրել է իմ ընկերները, որ տենց երկարաժամկետ հավաքների են լինում, այն էլ ասենք ընտանիքից հեռու էլի, մի ուտեստ կա տանը, որ մտնես ու ասես ինչ կլինի դե պատրաստեք ուտեմ էլի, չկա տենց բան։ Չէ։ Իսկ ինչն ես կարոտում։ Ուտելիքների վրով տենց вообще կարոտում եմ իմ ընտանիքի անդամներին միայն, բայց որ ինչ որ մի բան կարոտեմ ուզենամ այդմ ուտեմ, չէ, չի լինում։ Պետք է լիներ, որովհետև ամիսներ շարունակ ես լիքը բաներից ինձ զրկում եմ, բայց չի լինում, առաջինները կարոտում եմ իմ ընտանիքին, ուզում եմ այդմ իմ ընտանիքի կողքը լինեմ։ Շատ լավ, եւ մի հարց էլ, դու անընդհատ շեշտում ես իմ գլխավոր նպատակներ, մեկը կարող ես բարձրաձայնել եթերում, նպատակներիցդ մեկը։ Քանի որ ես իմ կյանքը նվիրել եմ Շամարտին, առավոտային ծիրիկուն ես մարզումային գորգի մեջ եմ, ես ավելի շատ գորգն եմ տենում, քան իմ ընտանիքի անդամներին, քան իմ ընկերներին։ Ես պետք է առավելագույնը անեմ Շամարտի մեջ ու ես շատ կուզենամ, որ Եվրոպայի 7-ակի չեմպիոն դառնամ, աշխարհի 5-ակի օլիմպիական չեմպիոն, այդ շատ կարևոր է իմ համար, որովհետև ես իրոք ինձ շատ բաներից եմ զրկել հանուն իմ նպատակի համար ու ոչ մի վարքյան չեմ դադարի ես մտածել, որ ես այդ ամեն ինչին կարող եմ հասնել։ Աստծով, ամենակարևորը։ Շատ լավ։ Հիմա բոլոր այն ունենք հեռուստադիտողները մեզ հետևում են Հայաստանի Հանրապետությունում ամբողջ։ Շատերը հիմա փորփրում են արդեն Արսենի Instagram-ն են ամրի, մոտից կարող եք գտնել իդեպ Արսենին, եթե դժվար կլինի ձեզ։ Ես այնտեղ պաշտում եմ այն կադրերը եւ ֆոտոները, երբ որ քեզ տեսնում եմ Արման Ծառուկյանի հետ։ Հիմնականում է, որ նույն շրջապատում տեմպով պարապում եք, ով է ընդհանրապես Արման Ծառուկյանը քո կյանքում։ Իմ մոտ ընկերներից մեկն է Արմանը, բացի իմ ընկերը լինելով ինքը մեր հայրենիքն է ներկայացնում, եթե կա օգնության կարիք, ուրեմն բոլորս պետք է օգնենք, որ մեր հայրենիքի անունը ավելի շատ հնչի, եռագույնը ծածանվի ու մենք Արմանի գոտեմարտից առաջ իր կողքն էինք, փորձում էինք մեր փորձը տայինք իրան, ինչով կարայինք օգնենք, որ ամենալավագույն մարզավիճակով ներկայանար։ Եվ եւս մեկ հարց։ Ես ինձ համարում եմ, եթե անկեղծ 40+-ից հետո ավագ սերունդ, եւ ունեմ իմ սերնդակից շատ ընկերներ, ըմբիշներ, որոնք տարիներ շարունակ իմ հետներ իմ կողքն են, որ ասում եմ, կարող է տարիով չտեսնեմ,
չնայած համացանցը գիտես ինչ անում, մի հատ տեսնելով հասկանամ, որ ունեմ տակ թիկունք։ Անուններ չեմ ուզում բարձրաձայնել, բայց ինձնից լավ գիտես, թե ինչ սերունդ է ոսկե սերունդը ըմբիշների։ Ավագ սերնդի մասն է խոսքը։ Կա ինչ-որ մեկը ավագ սերնդից, ում տեխնիկան քեզ դուր է գալիս։ Ու ոչ նաև հետևում ես։ Շատ մարդիկ կան, որ հետևում եմ, չեմ ուզենա ինչ-որ մեկին առանձնացնեմ, որ ինձանից չնեղանան, բայց շատ մարդիկ կան, որ ես միջև իրանց գոտե մարտերը նայում եմ, հիանում եմ, որ այդ ժամանակներին այդպիսի տեխնիկա է, այդ տեխնիկայով գոտե մարտել են։ Հիանալի, այս ամբողջը ասում եմ նրա համար, որովհետև շատ շուտով ինձ մոտ տաղավարում լինելու է ավագ սերունդ ըմբիշ։ Ես խոստանում եմ քեզ այդ ծրագիր ուղարկել նայես, հա, որովհետև հասկանաս, որ նրանք ունեն իսկապես ասելիք։ Շատ լավ, եւ այսքանից հետո մի հարցել։ Ես գիտեմ եւ տեսնում, որ դու ունես բավականին մեծ երկրպագուների բանակ։ Ֆանատներ, որոնք նոր սերնդի նաեւ ըմբիշներ են, որ քո շրջապատում սիրում են հետը շփվել։ Դու քեզ մարշչի կարգավիճակում պատկերացնում ես։ Ոչ։ Իսկ տարիներ հետո կարող է լինել, հիմա մտքովս անցել է, որ ես երեխաներին եմ շատ սիրում ու ես որ երեխա էի, որ ինձ ինչ-որ մի հատ չեմպիոն մոտիկ անում էր, ինչ-որ խորհուրդ էր տալի, ես այդ տված խորհուրդները ես մինչև հիմա հիշում եմ ու հիշում եմ ոնց է ես ոգևորվում ու հենց իրանց այդ քայլով էլ իմ մեջ արթնացել է այդ զգացողությունը, որ ուզեցել եմ Եվրոպայի աշխարհի օլիմպիական չեմպիոն լինեմ ու ես այդ ամեն ինչը հիշելով ես ուզում եմ երեխաների կողը լինեմ ամեն պահի ու իրանց ոգևորեմ, որ իրանք էլ իրենց նպատակներին հասնեն։ Դրա համար մտքովս անցել է, որ սպորտզալ կառուցեմ։ Ճիշտ ու որ կարողանամ երեխաների կողքը լինեմ, որ գան իմ սպորտզալում մարզվեն։ Շատ լավ նպատակ արս։ Ինձ թվում է տարիներ հետո կլինի։ Դա Աստված։ Ես էլ կգնամ ծերացած չեմ լինի հույսով եմ կգնամ այդ լավ տեսանոց կպատրաստեմ ու կներկայացեմ հանրությանը։ Ես քեզ համար ունեմ բլից հարցեր։ Իսկապես այս հարցերից շատ-շատերը նաև ժողովրդի հարցերն են։ Փորձից երկար չմտածես արս։ Մի քիչ ծանոթանանք ճաշակիդ հետ, պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Գնացինք։ Առավոտը սկսում է ժամը 8-ից։ Առավոտյան սուրճ թե երեկոյան թեյ։ Սուրճ, երեկոյան թեյ։ Երկուսն էլ կա, փաստորեն։ Նախընտրած ուտեստ։ Չկա։ Խմիչք։ Նեգրոնի։ Իսկ նախընտրած կենաց։ Եթե կենաց ասելուց եմ լինում, ես շատ քիչ եմ կենաց ասում։ Ես մենակ ուզում եմ մեր սահմանին կանգնած տղաների կենացը խմեմ, մեր հայրենիքը պահող մարդկանց կենացը ու ովքեր իրենց կյանքը տվել են մեր հայրենիքի համար։ Զինվորի կենացը, ապրես։ Զինվորի կենացը։ Ինչպիսին պետք է լինի օրինակ Արսենի ընկերը։ Հավատարիմ, չխաբի ու սրտանց ուզենա, որ ես ինչ-որ մի բանի հասնեմ։ Իսկ այդպիսի ընկերներ շատ են քո շրջապատում։ Շատ չեն, բայց կան։ Կան։ Որակի վրա ես աշխատում փաստորեն միշտ։ Շատ լավ։ Իսկ ինչի կարող է Արսենին հունից հանել։ Խաբերությունը։ Որ տեսնում ես միանգամից խաբում արտահայտվում ես։ Այո։ Այսինքն էմոցիա չեմ պահում, հենց միանգամից ասում եմ։ Հա։ Ինչ կա։ Շատ լավ։ Իսկ քեզ հեշտ է հունից հանելը։ Այդքան էլ չէ։ Հանգիստ ես, չէ՞ մի տեսակ։ Այո։ Հա, շատ լավ։ Իսկ մայրաքաղաքում նախընտրած վայր ունես, որ ոնց էլ չնի այդ վայրը միշտ կարոտում ես կամ կարող է Արսենին այնտեղ գտնենք։ Քանի որ շոկոլադ քիչ եմ ուտում։ Երբ վախտնաշ արդեն քաղցր ուտելու, այդում եմ seasons, կարող եմ seasons-ում ինձ գտնել։ Կենտրոնում հաստատ։ Այո։ Շատ լավ։ Իսկ եթե ոչ ըմբշամարդ, ապա ինչ սպորտաձև։ Դժվար հարց է։ Միշտ այս վերջը շատ են այդ հարցը տվել։ Ես որ սպորտաձև ընտրեի, կարողա չգիտեմ, չկարողանա ինչ-որ մի հատ սպորտաձև ընտրեի ուրիշ։ Ես միշտ ինձ ուրիշ ոլորտի մեջ եմ տեսել։ Օրինակ բիզնեսի։ Բիզնեսի մեջ։ Սիրում եմ աշխատել, տունը չնստել, ստեղծագործել, ինչ-որ մի բանը, որ ասում են չի լինի, ես փորձեմ էդի կարողանամ անեմ։
Շատ լավ, իսկ Արսենը իրան համարում է քեֆչի, քեֆանող ես։ Հա, ընկերներս են ինձ համարում քեֆչի։ Որտեվ Որ շատերն գնում են առանց ինձ, զանգում ասում են լավ չի անցնում, դու պետքա ստեղ լինես։ Հա, հասկացանք։ Իսկ Արսենը էքստրեմի սիրահար է։ Շատ։ Հիմա նստած Մտածում ես արդեն ինչ թազա էքստրեման եմ, բայց արդեն գտել եմ մի բան։ Լուրջ։ Հա։ Այդ կցույց Այս տաս։ վերջի վիդեոյի մեջ ես նշել էի, ով ամենալավ առաջարկը արեց, որ հաջորդը այդ էքստրեմից օգտվեմ, իրեն նվեր եմ անելու, ինքը արել է, արդեն գրել են կոմենտների մեջ, որ կարող ես 5000 մետրից պարաշուտով ցած կատարես, այդ եմ սպասում եմ եղանակները տաքանան, որ այդ համը ցած կկատարեմ։ Տնեցիկու հույսով եմ լսում են Արսենին։ Լավ, իսկ ով է Արսենի առաջին խորհրդատուն։ Առաջի խորհրդատուն իմ ընկերները։ Ընդունում ես քննադատություններ։ Այո, այնու իմ ամենամոտիկ ընկերները, ով ինձ ինչ-որ մի բան ասում է, ես այդ ամեն ինչը ընդունում եմ։ Շատ լավ, իսկ եթե չլինի կինն ու գինին, ինչ կլինի Արս։ Բարբի գորգը կլինի։ Շատ լավ, իսկ կա մի մարդ, ով գիտի քո բոլոր գաղտնիքները։ Տենց գաղտնիքներ չունեմ, իմ ընկերները սաղ ամեն ինչ գիտեն իմ մասին։ Լավ։ Չնայած ես ուրիշ կողմ էի տանում։ Չէ, անկեղծ գաղտնիքներ չունեմ։ Չունես, շատ լավ։ Իսկ եթե ընտրությունն ենք տալիս Մակգրեգոր թե Խամզատ։ Խամզատը շատ լավ տղա է, Բնականաբար։ Իսկ Քիմ Քարդաշյան թե Անգելինա Ջոլի։ Կինս։ Շատ լավն էր։ Նախընտրած ավտոմակնիշ։ Մայբախ, GLS-ի Մայբախը։ Շատ լավ։ Իսկ ով է Արսենի կյանքի հերոսը։ Շատ դժվար հարց տվեցիք։ Ես Աստծուն եմ հավատում, իմ համար հերոսները կարան գնան, բայց Աստված միշտ մեր կողքն է ու յուրաքանչյուր գործողության ժամանակ մեզ հավատն է առաջնորդում ու ես մենակ Աստծուն եմ հավատում ու գիտեմ, եթե մի վայրկյան դադարեմ չհավատամ, իմ կյանքում էլ ոչ մի բան չի ստացվի։ Ապրես հարգանքներս քեզ։ Իսկ դու հաճախ ես Աստծո հետ շփվում։ Այո։ Ասենք ես ամիսներով կարող է եկեղեցի չգնամ, բայց օրվա մեջ շատ խոսեմ։ Մտքում խոսում ես Աստծո հետ։ Շատ եմ խոսում, բայց Աստծո տուն եմ շուշուտ այցելում։ Խնդրում ես, թե շնորհակալ ես լինում։ Միշտ շնորհակալ եմ լինում։ Շատ լավ։ Իմ սաղ կյանքի ընթացքում ես Աստծուց մի բան եմ խնդրել։ Իմ սպորտի մեջ էլ այդ իմ խնդրանքները։ Այն մնացածը ես կյանքում Աստծուց չեմ խնդրել ունենամ ավտո, լավ տուն, բիզնես, փող, չգիտեմ, այս։ Ձեռքբերովյան դա։ Ես ոչ մի բան չեմ խնդրել, ես ասում եմ Աստված ջան, եթե ես իմ կյանքը նվիրել եմ Շամարտին, եթե արժանի եմ, ինձ վարձատրի ամենալավ մեդալով։ Եթե արժանի եմ, եթե չէ, ուրեմն պետք է էլի աշխատեմ ես։ Եվ վերջում, ունես կարգախոս։ Իմ կարգախոսը իմ մեջ, որ ես ասում եմ, ես պետքա հավատամ, աղոթեմ ու չդադարեմ երազել ու իմ նպատակին հասնել։ Հիանալի է։ Ապրես, իմ կարծիքով ես կարողացա ինչ որ չափով նաև հասկանալ ինչպիսին է ճաշակը եւ վերջում ամփոփման համար։ Ես գիտեմ, որ իմ ընկերներն էլ են փաստում, որ ասում են ինչքան էլ ուզում լինի ճիշտ աղջիկը papayin-ն է, որտեղ աղջիկ երեխան դե ուրիշ է։ Բայց որ տղա ենք ունենում, սկսում ենք մտովի ինչ որ չափով արդեն պատկերացնել մեր տղեն մեծանա։ Ինչը կընտրի։ Օրինակ դու կուզեիր քո ճանապարհ ընտրել։ Չէ։ Չէ։ Եթե անկեղծ չէ։ Իսկ եթե ընտրեց Արս։ Եթե ընտրեց, ուրեմն Մեջ եղավ էլի, օրյունա։ Որեն կարանա այդ ամեն ինչը տանի։ Բարբեն շատ դժվար սպորտ է։ Աշխարհում ինչքան մարդիկ կան, որ պարապում են բարբա, բայց ամեն մեկը չի կարողանում նպատակին հասնել, որովհետև դու պետք է կարողանաս քեզի շատ բաներից զրկես, որ այդ գերագույն հաճույքները քեզ յուր կան։ Այդ զրկելն է շատ դժվար է։ Ես իմ շրջապատի մեջ աշխարհում այդ սպորտսմենների մեջ շատ քիչ մարդիկ գիտեմ, որ հանուն նպատակի իրենք կարող են իրենց
զրկեն օրինակ մենակ քաղցր ուտելուց, որ մի տարի քաղցր չուտեն։ Որ կանան ճիշտ քաշելի իշնեն, կանան մասնակցեն, շատ դժվար է, բարմեն շատ դժվար սպորտ է։ Իմ ընկերներն է, ով ուրիշ սպորտ են պարապում, ինձ ասում են բարմեն շատ դժվար սպորտ է։ Պետք է որ ընտրես բարմեն, ուրեմն հասկանաս ինչ սպորտ ես ընտրել, ամեն ինչից հրաժարվես, ռեժիմով քնես, զարթնես ու լիքը բանից զրկվես, որ քո նպատակին հասնես։ Բայց դու անում ես չէ դա։ Իսկ քոնը գենա, մարդ ես էլի արս։ Բայց ես կուզենայի թեթև սպորտ պարապել։ Հա։ Մի քիչ կյանքը վայելել։ Թեթև սպորտը ո՞րն Արսեն ջան, օրինակ։ Հիմա որ ասեմ, օրինակ ֆուտբոլիստները կասեն, բան ես անում, ձեր սպորտը հա, մերը թերագնահատում ես։ Թերագնահատում ես։ Բայց ես այնքան ֆուտբոլիստներից լավ ծանոթ եմ իրանց սպորտին, իմ ընկերը ֆուտբոլի թիմ ունի ու ես շատ լավ ծանոթ եմ, կարա ֆուտբոլ պարապի իմ երեխան, հեշտ է իրանց կյանքը։ Այն տանջանքը չեն ունենում, որ դուք ուզում ես ասես փաստորեն։ Ու իմ ընկերներից էլ շատերը, որ ֆուտբոլի հավաքականի հետ են աշխատում, ասում եմ հեն նույնն է, պարապմունքները, ասում եմ ձեր 30%-ն են պարապում։ Համաձայն եմ։ Իսկ ես հենց հիմա ասեմ, որ քանի որ մեզ հետևում են շատերը, շատ Հայաստանի Հանրապետությունը, տեսախցիկը քոնն է ու ասեմ, որ իմանաս Facebook-յան մեր էջը ուղակի եռում էր, շատ էին ուղարկում քո նկարները, վիդեոներից, Ցինա ջան, ինչի Արսենը չի գալիս։ Դե ես բոլորին չեմ կարող բացատրել, որ կա հավաք, կա այսպես եւ պետք է իսկապես ժամանակ գտնենք, փախցնենք նրանց մոտակա մի քանի րոպեների ընթացքում։ Հետևորդներիդ, ովքեր ֆանատորեն քեզ հետևում են, ովքեր ինչ որ չափով նաեւ հույս ունեն, որ հաստատ այն նպատակները, որ դու դրել ես քո արժև իրականացնելու ես։ Ինչ կասես իրանց։ Ես ուղղակի շնորհակալ կլինեմ բոլորին, որ ինձ հավատում են, ինձ ոգեշնչում են, իմ կողքն են։ Ես էլ կասեմ, որ դուք էլ հավատացեք, որ դուք ձեր երազանքներին կարող եք հասնել, հավատացեք Աստծուն, ամեն օր աղոթեք, որ ձեր կյանքում լավագույն բաները կատարվեն։ Հիանալի, շնորհակալ եմ շատ քեզ։ Քանի որ դու առաջին անգամ ես ինձ մոտ տաղավարում, ասեմ, որ շատ իմ ընկերներ, որոնք նաև քո ընկերներն են, ասում են, որ բավականին իմ տաղավարը հաջողություններով լի է եւ շատերը այստեղից գալիս ասում են ցին եթե առաջ մենք գալիս էինք ուզում ենք քեզ մոտ մեր հաղթանակների մասին կիսվենք հիմա մենք ուզում ենք առաջնությունից առաջ գանք որովհետեւ մի տեսակ լավ է ստացվում մեզ մոտ այս ասում եմ որ դու էլ իմանաս էլի եւ ես շատ կխնդրեմ արդեն որպես նաեւ ընկեր ինչ ոչ պահանջեմ լավ նորության դեպքում ժամանակ գտիր եւ հավատա որ քեզ սպասում են շատերը հենց մեր ծրագրի շրջանակներում շատ լավ անպայման էլի եթե հրավիրեք կգամ Շնորհակալ եմ շատ։ Իսկ այսքանից հետո էլ շնորհակալ եմ նրանց, ովքեր ինձ խեղտամահ էին անում ամիսներ շարունակ, եւ ես կփորձեմ շատ ընկերներիս այստեղ հրավիրել, հասկացեք նրանք պատրաստվում են լուրջ առաջնությունների, եթե դուք ուրախանում եք մոտակա մի քանի րոպեների ընթացքում, նրանք բավականին ահռելի աշխատանք են անում, միջև մեր դրոշն է բարձրանում եւ իհարկե հիմնը հնչում է։ Իսկ միջև հիմա ձեզ հետ իմ լավագույն չեմպիոն ընկերներ եւ իհարկե ձեր Զինա Հակոբովնան ում կարող եք փնտրել եւ գտնել բացառապես 21 TV եթերում բարին ընձես Red eyes when the mood rouge Screw juice cause we drug abuse For the trauma and trouble we thuggin' through With the same niggas since duck duck goose goose So I had to get the fuck up and move Then fuck up the rules Been cut up and bruised too The ugly wounds will soon turn beautiful Trust me, people ain't pushing no button They pussin' my boy They play the game but it's rookie my boy Lock the chain Took my boy You don't know how hard that we took it my boy So I wrote a okay for my boy